Էլնի ջան, էս փաստորեն հերիք չի ինձ երեկ խաբիր, ես իմ ում համարը տվիր, մի հատ էլ որոշեցիր ձեռ առնես։ Ես։ Ձեռ առնեմ քեզ։ Չէ, ես ո՞նց կարամ քո նման տղուն ձեռ առնեմ։ Բա դեկավ մեկավ էիր ասում։ Ես քո ջագելով չգիտենք էդ ինչ ա, լավ էլ գիտենք։ Դե ուրեմն որ այդքան խելացի աղջիկ ես, կարաս ինձ մի հատ կոֆե դնես, որ համ դեկավ լինի, համ մեջը լակտոզ չլինի, համ առանց շաքար լինի, համ էլ նենց հարմար թարմացնի։ Հիմա։ Հա։ Դե քեզ տենամ քաղցր ես։ Կներես, դու ոչ թե դեկաֆի էիր նման, այլ այ սրան։ Դատարկ բաժակ ա։ Չէ, լուրջ։ Դե հենց դա էլ նկատի ունեի։ Guys, հələ մի հատ մի ներվայնացեք ու փորձեք իմ նոր հեղինակային սուրճը։ Էնպես ես ասում, քո հեղինակայինն է, ոնց որ դու ես այդ սուրճը աճացրել։ Անունն էլ ԽՓԿ է։ Ինչ ասիր։ ԽՓԿ։ Խմիր, փոխիր կյանքդ։ Լսի, արա։ Արա, բայց դուք ինչ թեթև սոլիկ գյադեք եք։ Լը փորձի, փորձի դու։ Էս ինչ ա։ ԽՓԿ։ Չղկո։ Վայ, վայ, ես դարձա պինցետ։ Դա ավելի չաղկալի կարա։ Արա, բայց ինչ կոֆե է։ Ասում է, ես դառա պինցետ։ Էնի, էսի։ Մի արա։ Ալա։ Արա, բայց ասում եմ, ոնց կարելի է մարդու անունը Էնի դնել։ Ապետի ժամանակակից անունն ա, դու չես ժոգի։ Արա, Վլոդիկ, բայց բեսամ տզել այդ աղջիկը։ Լրիվ դեմք արա։ Արա, բայց դու ինչ խստամաս տղա դուս եք, արա, ապե։ Խստամաս։ Արա, ինչ խստամաս։ Մազոխիստ։ Հա, հա, մազոխիստ, մազոխիստ, ապե։ Արա, այդ աղջիկը հա քեզ ռադ ա անում, դու էլի ընկնում ես հետևից, ապե։ Լավ դզվիլ, արա։ Լայով ա գալի։ Բալուսս։ Բալուս չկո։ Ինչ կա, այդ չոփը ուր ա։ Հա, ճիշտ է։ Ուրեմն այ կես ժամից, հա, կես ժամից։ Երում ենք դպրոցի հետև դրան սատկացնելու։ Դու չխկո, հենց քեզ ոսկե աչքով տամ կամ ձեռս տենց գցեմ ուսիդ, ապե մի անգամից բոքսում ես բերնին։ Ջագիր մի անգամից։ Դավայ, ապեր, դավայ։ Արա, խանութից առած կոֆե ես խմում։ Ապե, ես բանվոր տղա եմ։ Ես չեմ կարող 2000 դրամ տամ, ես երկար մազերով մարդկանցից մի կում կոֆե առնեմ խմեմ։ Արա, լավ էլի չխկո երիկա լաց ես։ Մեջներիցս մենակ դու ես, որ Նիվա ես քշում։ Հորս արև թողես մենակ լաց ես աղորը։ Արա, 2000 դրամ մի բաժակ սուրճի համար իհարկե թանկ է, բայց ապագադ գուշակելու համար 2000 դրամը ոչինչ է։ Այ կնիկ, գնա, ես մուրացկաններին փող չեմ տալիս։ Բայց ես չեմ մուրում։ Ես իմ աշխատանքի դիմաց վարձատրություն եմ ուզում։ 2000 դրամ տուր, եւ ես քո բախտը կբացեմ։ Ես քեզ որ 2000 դրամ տամ, դու համ իմ բախտը պիտի բացես, համ տղերքի բախտը պիտի բացես։ Էլ չասե պիտի մի հատ էլ թռնես խանութից կոֆե բերես։ Լավ տղեկին էլ լատ է։ Լավ, հանգստացեք հələ։ Քֆուր ա տալի։ Մորքով քֆուր ես տալի։ Օրսի մետր։ Բախտդ բացեցի։ Ավելի լավ կլիներ չբացեի։ Վայ, հորս արևանա։ Աննորմալ է։ Վայ, Օր էսի, էսի չարեց։ Լավ հլը, կենտրոնացեք հլը։ Լուրջ հարցեր պետք է լուծենք մենք այսօր։ Հա։ Նանո, ես քո հորն ու մորը ջահել ժամանակվանից գիտեի։ Մի անգամ հերդ ֆուտբոլ խաղալուց գնդակը խփեց ուղիղ մեր դարպասին։ Գիտես ինչ արի, իջա ներքև, ականջից բռնի այնպես ձգեցի, որ կախվել ընկել էր։ Ո՞նց։ Փաստորեն քո պատճառով են հորս լոշտ ասում։ Բա, աղջիկ ջան, մենք այդքան հարազատ մտերիմ մարդ, իսկ դու ինձ կոֆե չես տալիս։ Սուզան տոտա, մեռա քեզ բացատրելով, որ մենք քո ուզած սև կոֆեից չունենք։ Հələ սրան նայ, իսկական իրա մոր նման սառած տոլմա։ Գնա, քաշվի ստեղից, գնա մի կարգին մարդկանց չի թող գա։ Գնա, չափիչ։ Ես կխախտվեմ։ Դու էլ չկարացար։ Ես արդեն ուժ չունեմ մեր հարևանների հետ։ Քո հերթն է։ Մենք արդեն փորձել ենք։ Էս կնգա ուզած ինչ ա, սև կոֆե։ Սև տնական կոֆե։ Հա, ու 5 անգամ եռացրած, չէ՞։ Ահա, ու վստահ եմ այն վատ ռոբուստայից, որ 8 տարի առաջ է բոված եղել։ Թե որ ուզում ա, կստանա։ Էսպրեսո։ Չէ, լուրջ, ես հասկանում եմ, որ էսպրեսոյից բացի ամեն ինչ անիմաստ է։ Բայց ինչ ես կարծում կաշխատի։ Դե հա, գույնը նույնն ա, որ խմի պրծնի էլ մեզ ինչ։ Մենք էլ լավ կղժանք։ Ձեր հարևաններից ա։ Դե դեմքը նենց ա, որ հաստատ կարար մեր հարևաններից լիներ, բայց դե չէ։ 10-րդ մասիվը։ Էս ինչ են արել ջահելները։ Նստի հա։ Մի հատ նորմալ կոֆե էլ չեն տալիս։ Բայց լրիվ հետամնացի տեղ են դրել։ Բայց եթե կոֆեդ չլինի, բախտդ ոնց եմ նայելու։ Տանը հարսդ կռիվ կգցի, հարևանդ էլ տանը չի։ Աղջի հեղնար, տես հա, 500 դրամ փող եմ տվել։ Պոհ, պոհ։ Որ կոֆե չտվեցին, չէ՞։ Բախտս Պորշի նստվածքով ես նայելու։ Սուրճ էիք պատվիրել։ Այո։ Սուրճ ա։ Հա, սուրճ ա։ Սև ա։ Հա, սև ա։ Դե անուշ լինի։ Ապրես։ Ապուշ։ Հա, ոնց ա։ Պրծավ։ Էլ չկա։ Վայ, էսպրեսո այ հետամնացներ, ինչ նստվածք։ Մյուս լակոտներին նայ։ Մենք ենք հետամնաց։ Էդ մենք ենք։ Օշեմ շկո, հենց ձեռս դրի ուսիդ միանգամից բզում ես բերնին։ Արա չխկո, ես ինչ ֆոկուսներ ես անում։ Նոր սոլո չէիր խմում։ Ես այդքան նման եմ սոլո խմող տաքսիստի։ Արա քեզ ինչ եղավ, չխկո։ Ես ինչ ձև արա։ Դու հենց բազար եղե ուզում ես ուխոդվես։ Տուրու գլուխ։ Կռվի թեմա կախի ձեն չես հանում։ Տղերք, էս ով է այս ցուլը։ Ոնց ով է այս ցուլը։ Ախպերը, տա ով է։ Որ ինքը ցուլ է, ուրեմն դու էլ տավար ես, արա, ինչ ես խոսում։ Ցավ։ Լավ, հասկացանք, որ փոքր եմ, բայց հո չի կարելի ինձ վեշնի տունը թողել։ Արա, ապերիկ, մեծ ախպերդ ընկերների հետ կայնած է, եկե ասում ես ուռու գլուխ։ Չի կարելի այ ցավը տանը, մի պահի քեզ տենց։ Տոմի ուռու գլուխը էլ դու ես, է։ Է, արա, այ Ձգվի լավ։ Չախկո։ Հələ ձեզ մի քիչ ծանր պահեք, կտամ կսպանեմ։ Չէ, դու լրիվ քեզ կորցրել ես։ Էնքան ես French press խմել, լրիվ կոֆեինից overdose ա մոտդ։ Էնի տեսել ես ինչ ա խմում։ Լսի, մենք այստեղ special սուրճի պրոպագանդա ենք անում, որ դու մեզ հակագովազդես։ Արա, էս ինչ եք խոսում, չեմ ջոգում, արա։ Լսի, այն հաճախորդները քեզ են սպասում։ Ինչ ես մատաղի գառի դեմքով դեմքից նայում։ Նանո, էս ո՞նց ես հետս խոսում։ Արա, արա, պես տենց քուրեմ դաստիարակել։ Հանգստացի, գրեք։ Գրենք։ Արա, ինչ գրենք։ Արա, ես գրվող տղա չեմ։ Արա, օրը սարև։ Արա, տղեկը, թեման, հարցը, կռիվը։ Արա, էս ինչ խառը կանաչի ա։ Չէ, սա լրիվ կոֆեինից գլուշիտ ա եղել։ Ապեր, դու գիտես քանի տարի ա ես այդ աղջկա հետևից եմ ընկած։ Так что որ գալիս ես, մի հատ հարցրա վերջով ա, տալոն քաշի հերթ կանգնի։ Ես իմ հերթը շուտվանից առաջ եմ գցել, արա։ Խինենց կարող ա հղի կնիկ ես։ Արա! Հանգստացի, բլոտ։ Չկո։ Լսեցիր ինչ ա ասում ախպորդ։ Ուզում ես, ես խփեմ։ Չխկո։ Ոնց որ իրար չեք հասկանում, հա։ Չէ, հասկանալ ասիր հիշա։ Ասում ես, քանի տարի ես այդ աղջկան ուզում։ Դե, տենց մի 5։ Դե որ հաշվել գիտես, այդ արդեն շատ լավ ա։ Բայց 5 տարվա մեջ չհասկացար, տենց էլ որ շանս չունես, արա։ Կողից ուրիշ լավ տղեքի է չես թողե մոտիկանան։ Աղջիկը բախտի վրա քար ես գցում, արա։ Դու այնց բեսամ սիրահարված ես, էլի, հա։ Բա քո ջոգելով որ սիրահարված չլինեիս, դե ինչ էի անում։ Արա, դու вообще կուրսի ես այդ աղջիկը ինչ կյանքով ա ապրում։ Չխկո, հələ լսի ինչ ա ասում, ապեր։ Չխկո, Արա, դու իմ ախպերն ես, բայց լրիվ ուռու գլուխ ես։ Բան էիր ասում, ապեր։ Դե հիմա պիտի խփեմ, բերանը ջարդեմ։ Ապրես, սա ես ուրիշ բան, չխկո ջան։ Բայց ինչի գնանք բռնության, հեն։ Եթե կարելի է խոսալ։ Չէ՞։ Կուզես։ Վայ։ Չէ, տղեկ, էսի հորս արև իմ ախպերը չի։ Գիժ ես։ Հələ դեմքին նայ։ Բա ում ախպերն է։ Օպե, դեմքը ախպորինս է, բայց միջուկը вообще ինքը չի։ Հորս արև, արա։ Մի հատ արագ կապուչինո սարքի, էլի սովորական կաթով։ Բուսականից հոգնել եմ։ Եղավ հիմա։ Էս ուր ես գնում։ Ինչի՞ ես պիտի ամբողջ օրը գործ անեմ ու մեկը իմ համար սուրճ չսարքի։ Սովորական կաթով կապուչինո սարքի։ Երկարամազիկ թեթև սոլիկ լակոտներ։ Կստանաս կապուչինոդ, բա ինչ կանես։ Հորդ գինն էլ կդնես վրեն։ պատրաստ է։ Մերսի, էլ չեմ ուզում։ Է, բախի սարքել տվեցիր։ Դե ասացի պարապ չմնաս։ Ես որ սկսեցի մենակ ապրել ու դե նոր էի սկսում կոդ գրել, հասկացա, որ ինձ ընդամենը մի բան ա պետք, դե որ քունս չտանի։ Դե այդ ժամանակ այդքան փող չունեի, որ գնայի սրճարաններ, իսկ դե տան պատրաստած ջազվեով կոֆեն չէի սիրում։ Համ էլ ես միշտ տարբերվող եմ եղել։ Ու այս սարքը, որ կոչվում է French press, ամենաէժան բանն էր, որով ես կարեի սուրճ խմեի։ Սուրճ, որը կլիներ տարբերվող, ուրիշ են նրանից, ինչը որ խմում էի մեր գյուղում։ Ու ինքը եղել է իմ թալիսմանը, ուր գնում էի, ամենտեղ հետս տանում էի։ Մի րոպե, էս թեյնիկով սուրճ ես խմել։ Էս թեյնիկ չի, էս French press ա, նանո։ Հասկացա, Սերգեյ։ Դե մեր տանն էլ դրանից կա, բայց որ ես դրանով սուրճ սարքեմ, մերոնք լավ կխնդան վրես։ Համ էլ եթե ջազվեով սուրճ չէիր սիրում, կարայիր լուծվող սուրճ սարքեիր, խմեիր, նույն բանն ա։ Գժվել ես, ինչ ես խոսում։ Լուծվող սուրճի անուն չտաս, Գրեգը որ լսի։ Տեսար։ Լուծվող սուրճի անուն տվեցիր, հայտնվեց այդ ապուշը։ Լավ, դուք ձեր թեյնիկով սուրճը սարքեք, խմեք, ես գործի եմ, գնացի։ Նանո, սպասի։ Էս ինչ պահ ա, դու ինձ պտի բացատրություն տաս։ Կարող ես գյադեն։ Լսի, քեզ კი քո ապագա կնիկը բացատրություն չի տալու։ Ուր մնաց թե ես, ես։ Ինչ ես անում, Գրեգ։ Հասկացանք դու էլ ես բաժնետեր, բայց Նանոյի վրա տնորեն մի խաղա, հա։ Մանավանդ գիտես արա, որ սիրում եմ իրան։ Ոնց ես սիրում, որ տենց մաքուրով, հա, տուն տանելու նպատակով։ Հա, եթե տենց քյարթուների լեզվով ասենք, տուն տանելու նպատակով ա պե։ Էդ լավ ա, լավ ա։ Արա, բայց ինքը այնքան լավն ա, այնքան բարի, սիրուն, համեստ, համարձակ, խելացի։ Նու այնքան խելացի չէ, ինչքան ես, բայց դե ոչինչ։ Միակ թերություն ունի այդ աղջիկը։ Ու իրա միակ թերությունը էդ իրա տավարի ցավ աղբերն ա։ Արա, ես հիմա սրան ինչ անեմ։ Ուրեմն լսի, այ չոպիկ, էնից հեռու ես մնում, թե չէ ստե ինձ կսպարյամը դժոխք եմ ուղարկելու, արա։ Լսի, այ աբորիգեն, այ հետ տան մնաց, ավելի լավ ա տամ ստես քեզ սատկացնեմ, որ դե էլ կյանքում 10-րդ մասից չեմ գալու։ Դե փորձվի՛լ, արա։ Արա, չոպում են։ Հանգստացեք։ Հանգստացեք, այս կռվի ագրեսիվ էքսպրեսիան։ Արա, լավ չես, ընկեր, արա, դու էլ դրանցից վարակվեցիր, արա, ինչ էքսպրեսսո, արա։ Չէ, սա ուռու գլուխ ա, բայց լրիվ ուրիշ ուռու գլուխ ա։ Էս իմ ախպերը չի։ Նախ, էքսպրեսո չի, էսպրեսո ա։ Ու հետո դուք հիմա բոլորդ գտնվում եք խիստ էքսպրեսիվ վիճակում։ Բայց դուք մեղավոր չեք։ Պատճառը ռետրոգրադ Մերկուրին ա։ Վայ։ Արա, չաղկո, ինչ ես խոսում, արա։ Արա, հա էլի, ընկեր, արա։ Ախպերներով հավաքվել ենք, նորմալ ա, դուշի կուլտուրական կիլդիմ ենք անում, տշում ենք իրար, ընկեր։ Ախպեր, խի ես վայս ելնում, արա։ Ափսոս, հերս չգիտի, որ երկու աղջիկ ունի ու մի տղա։ Չոփապեր։ Ինչ։ Տեսնում ես, սա կապուչինո ա։ Էս վրայի սերուցքը տեսնում ես։ Էս սերուցքը շատ համով բան ա։ Հիմա պատկերացրա, որ սա քո կյանքն ա։ Վայ, սես, բա, արա, ինչ ա, արա, ասում, արա, արա, սար, արա։ Հարազատ, առանձնանայինք, էլի։ Հա։ Չէ, չէ, պետք չի առանձնանալ։ Խնդրում եմ, ընկալի, որ էս կապուչինոն քո կյանքն ա։ Վրայի փրփուրն էլ կյանքի համը։ Բայց երբ որ դու սենց ընկնում ես այս ցնցումների ու նոպայի մեջ, կյանքի համը դուրս ա գալիս։ Բայց եթե մի քիչ զուսպ լինես, հանգիստ, քո կյանքը իրա հունով կընթանա։ Կուզես։ Ու ընդհանրապես բոլորդ էլ խմեք։ Guys։ Վայ մո... Ախպերներ։ Սոսանիկ, բա էն մյուսը ուր ա։ Յա, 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 յա։ Երեկ մեկ, այսօր երկու, արդեն մեր թաղի լակոտների պես եք պահում ձեզ, հա։ Չեղավ։ Ես քեզ լուրջ բան եմ հարցնում, այ կնիկ։ Այ կնիկը պապոդա։ Կներեք, խնդրում եմ ներողություն։ Կարող ա ուզում եք ես կոմիսիոնքեն փակել տամ։ Չէ, չէ, կներեք մեր աշխատողի համար, ամեն ինչ նորմալ է։ Սրանց նայեք, դե ձեր գործին նայեք։ Դու լրիվ ես գժվել։ Ո՞նց ես խոսում հաճախորդի հետ։ Արա, տենց մեկը չի ծնվել ինձ ասի ես ինձ ոնց պահեմ։ Ճիշտ ա, մի անգամ պապային էլ տենց ասցի, տվեց քիթ մռութս ջարդեց։ Բայց այդ ձեզ չի վերաբերվում։ Գրեգ, հասկանում եմ որտեղ են գտնվում, բայց այդ չի նշանակում, որ մենք պետք է մեզ պահենք նենց, ոնց իրանք։ Հա, ես էլ կարամ գնամ այդ կնոջ հետ վատ խոսեմ։ Արա, բայց ինչի իմաստը ո՞րն ա։ Իրանք։ Խինենց իրանք վատն են։ Ախպեր, իրանք վատը չեն, ուղղակի իրանք մի քիչ տարօրինակ են մեր համար։ Հա, մենք էլ իրանց համար ենք տարօրինակ, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի իրանց նմանվենք։ Մենք պիտի իրանց համար լավագույն օրինակը ցույց տանք։ Սերգ, խնդրում եմ, մի հատ Գրեգի սարքած կապուչինոյից կփորձես։ Մեռնեմ թե փորձեմ, անցած անգամ փորձեցի 5 օր լուծ էի։ Արա, մի քիչ քեզ ծանր պահի։ Աղջկա մոտ էս ինչեր ես խոսում։ Յախքարա, ոնց եմ զզվում էս վիճակից։ Արա, էս կնկան բան ունեի ասելու։ Սպասի լը։ Էս ուր գնաց։ Աշկես գնաց իմանալ ռետրոգրադ Մերկուրին էս անգամ իրա գլխին ինչ ա բերելու։ Չնայած մի ծիծաղի։ Սկսում եմ արդեն հավատալ նման բաներին։ Դու էլ ես ցնդե։ Ու հետո այն ինչ ենք կարա կիսենք։ Ախր չոփ ջան, ես քեզ հո լավ գիտեմ։ Դու որ դուց գիտես։ Դե եղավ 5 տարի ա, ինչ այնի հետևից ընկած ա։ Ախր չոփ ջան, դու ընդհանրապես շանս չունես, է։ Ախպեր, ու քու ընկերոջ համար ես ասում եմ։ Ովքեր են իմ ընկերները։ Էս համբալները։ Լավ չէ, Սարա։ Էս համբալները իմ ընկերներն են։ Ու ես իրանց համար եմ ասում, հա։ Ուղղակի, չոփ ջան, դու ընդհանրապես շանս չունես, իսկ Անդոն հələ շանս ունի։ Այդ հաստատ։ Օխայ, Անուշ, այլ չկա։ Լավ տղեկին լատ է։ Դե, լավ տղա արտահայտությունն ու լատեն իրար հետ այդքան էլ չեմ բռնում, բայց կարելի է փորձել, հեն։ Արա հա, էլի հորս արև ճիշտ է ասում չախկալը։ Դու քելեք այդտեղ պիվա ծակելու ախպեր։ Հորս արև լավ տղեկին պիվա։ Այն, չոփ, տոշնի ասա։ Չոփ ջան, ախր խնդիրը սենց ա։ Ուզում ես պատը տուր գլխիդ, ուզում ես գլուխը տուր պատով։ Մեկ այնին քեզ չի ուզելու։ Եթե ուզելու լիներ, արդեն կիմանայիր։ Էդ էլ հաստատ։ Ոնց որ պիվա ենք, հա, ծագում, ախպեր։ 100% ախպեր, հորս արև այդտեղ կուտենք, խմենք, մի հատ քեֆ անենք, իրար հետ մոտիկից ծանոթանանք, մեռնեմ ձե։ Հելանք, բա ջան։ Ջան է ջան, հելանք, ախպերներ։ Չախկալ։ Չախկալիկ, ես չգիտեմ քեզ ինչ ա եղել, ինչ մոծակ ա կծել, բայց ապրես։ Մալադեց, առանց խփոցու փակիր հարցը։ Անդո ախպեր, բայց չախկալը ինձ հաստատ չի թողի գամ, ինչ անեմ։ Դու իմ ախպերն ես, չէ՞։ Դե թողում եմ, տղերքի հետ գնա։ Լու, դզեց, քեֆ։ Գնա արա։ Չես գալի։ Դու գնացեք, ես ա գամ։ Չէ, ասեք, որ էս երազ ա։ Ասեք, որ էս երազ ա։ Ասեք, որ էս երազ ա, հորս արև։ Ահա և մյուսը։ Ինչ ա եղել, տիկին։ Արա, հորս արև մեզնից ի՞նչ ա ուզում էս մորքուրը։ Կարծում եք այդքան հեշտ բան է ինձ ծաղրելը։ Բա հիմա ի՞նչ պիտի անենք։ Ինչ անենք, որ վերադառնանք մեր մարմին։ Դուք դեռ ատում եք իրար։ Եթե ձեզ այդքան դուր եկավ մյուսի մարմնում լինելը, ապա ես կարող եմ ձեզ ետ վերադարձնել։ Հա, լավ ա սենց եզ լինելը, համ չեն խփում, համ վախենում են։ Հա, вообще լավ ա, համ կոֆեից ես ջոգում, համ մարդավարի շփվում ես, վատ չի, վատ չի, բայց մեկը հետ եմ ուզում։ Արա։ Արա։ Արա, բայց դու թեթև սոլի գյադա ես։ Դու էլ լրիվ եզ ես։ Այ, արա։ Ապեր, ես իհարկե չգիտեմ էս ամեն ինչի ոնց հավատամ, բայց ինչ որ եղել ա, թող մնա իմ ու քո մեջ։ Հա, ես էի ուզում ասել։ Այ, արա, ինչ ես։ Կամաց, ապեր։ Արա, ես չգիտեի, որ չաղկալը խելացի ա։ Չկո։ Բայց ես տենց էլ չջոգի, ապեր։ Քո հետ ի՞նչ ա կատարվում։ Ինչի՞ մի հատ չխփիր դրան, արա։ Ապե, դու էնին ճշտով սիրում ես։ Այսինքն։ Էնի լավ աղջիկ ա, գիտես, չէ՞։ Ու вообще դրանք լավ երեխեք են։ Գնացի։ Արա, էս լրիվ գժվել ա, ապե։ Վայ, հորս սարեմ, արա։ Որովհետև ես խաղ եմ խաղում։ Ես էլ տեղերս եմ հավաքում, նենց որ դու պիտի հավաքես կաֆեն։ Էնի, էն Անդոն քեզ իրոք սիրում ա։ Ի՞նչ ա եղել, Գրեգ։ Էլի ռետրոգրադ Մերկուրիիդ մասին ռետրոսպեկտիվ ես հիշել ու ռետրոֆուտուրիզմի մեջ ես ընկել, արևս։ Այդ կեղտոտ ու փնթի քյարթուներին ատում եմ, գիտես։ Հա, բայց իրանք այդքան էլ վատը չեն, համ էլ լավ ընկերներ են։ Գրեգ! Կարող ա էն կինը քեզ կախարդել ա։ Դա խորը։ Oh my God, it's damn good coffee. Էս ինչ լավն ա, ապրի սարքողը։ Արա Վլոդ, արա ես ես քուրը դաստիարակեմ, որ սաղի հետ պարի, արա։ Լակոտը ուր ա։ Ջան, փրփուր փարթի ա։ սերուցքային թովիչ մարմինը։ Չհասկացա։ Էս ինչ խղկո։ Դիակ ես դու։ Քարտու տեղ եք թզբեխով նստած, բամբասկոտ աղջիկ, ու մի նոր հավես սրճարան, ընկերներ դարձած անծանոթ մարդիկ, կդառնան։